Ժամանակին պոլպոտան կամուչայում, նա եղել է ընտրված ղեկավար, եւ նա կոտորել է իր ժողովրդին։ Այդ ժամանակ միջազգային հանրությունը չի ասել, որ պոլպոտան ընտրված է, մենք ինչ գործ ունենք։ Հակառակը, դա կոչվել է դեմոցիդ, որովհետև սեփական ժողովրդի դեմ ցեղասպանություն է իրականացրել, եւ դա դադարեցվել է։ Մենք պահանջում ենք միջազգային հանրությունից քիչ գլխով անեն, որ եթե Հայաստանը արդեն ճանաչել է, բա մենք ինչ անենք։ Բա միջազգային ամբողջ պարտականությունները ուր մնացին։ Մենք եկել ենք այստեղ դա արտահայտենք։ Ուզում է Նիկոլ Փաշինյան լինի, ուզում է իր բոլոր թիմը լինի, ճանաչեն, դա ի՞նչ կապ ունի։ Մենք ասում ենք իշխանություն, որը որ այսօր զավթված է, այո, նա ասում է դա, բայց միջազգային իրավունք ուր մնաց, միջազգային հարաբերությունները ուր մնացին, մարդու իրավունքները ուր մնացին, հենց որ մի իշխանության մեջ գալիս է մեկը, որը որ իր քմհաճույքով է գործում, վերջ միջազգային հանրությունը ձերքերը լվանում կանգնում է կողքի, ոչ, նա պարտականություն ունի, ունենք եկել ենք դա պահանջել։ Մարդասիրական ճանապարհի մասին խոսեցիք, դրա, այսպես ասած, ծուղակը մեզ համար ինչու՞ է կարևոր։ Դա ծուղակ չի, դա ուղակի պնդում է, որ Արցախը դա Ադրբեջանի ոչ թե կազմի մեջ է, անկախտելի մասն է։ Ահա դա է ուզում ինքը ապացուցել։ Ինչպես։ Դա է, քանի որ ասում է Աղդամով գա, դա նշանակում է, որ Ադրբեջանն է տերը, եւ ինքը կարող է օգտակար լինել։ Եվ որևէ մի այսպես մարդասիրական աղի չկա, ուղղակի կա արցախցիների կողմի ընկած վիճակ, որ իրանք չեն ուզում արդեն իսկ իրենց պետությունից ստանան այդ օգնությունը։ Դա է ծուղակը, ոչ թե ծուղակը, այլ դա ուղղակի կներեք սրիկայություն է, որ փաթեթավորված է, որպես… Բայց եվրոպական այդ պաշտոնյաները կարծես այսպես… Բավականին լավ մակերպումներով դա ներկա։ Դուք շատ լավ բան ասեցիք։ Մենք ինչու եկել ենք ՄԱԿ։ Չհասկացանք, այդ հիմա ով է գերակա, ՄԱԿ-ը թե եվրոպական հանրությունը։ ՄԱԿ-ն է գերակա, եւ ՄԱԿ-ից ենք պահանջում, որ նա իրականացնի եւ իրավացի արցախցիների բոլոր պահանջները։ Պահանջները շատ պարզ են, դա պետություն է, չճանաչված, 50-ից ավել չճանաչված պետություն կաշխատ։ Ինչ է եղել, ես էլ մեկն ա եղել։ Այն, որ այսօրվա վարչակազմը ասում է, որ ինքը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում, ինչ կա, որ բան, Մեծ Բրիտանիան էլ 91 թվականին է ճանաչել, կարող ես ճանաչես, բայց դու ինչ կապ ունես այն տարածքների հետ, որի վրա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, սուվերենությունը չի տարածվում։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը 20 թվականի 9 նոյեմբերի այդ հայտարարության ներքո օրինական չէ, որովհետև Հայաստանի Հանրապետության սուվերենությունը չի տարածվում այն տարածքների վրա, որի մասին ինքը ստորագրել ասում է, ինքը ստորագրել է։ Պուտին Ալավերդյանը չի բանավեճ գնաց Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների միջեւ, երբ այնտեղից ասացին, Ռուսաստանից ասացին, որ Հայաստանն է այդպես հայտարել, մյուս կողմից էլ պատասխանեցին, թե դա ի՞նչ հայտարելու բանա, դա դուք պետքա ճանաչեք, որ մեր սուվերեն տարածքն է, այդ հիմքով պետք ասեք, որ Արցախը Ադրբեջան է, եւ սրա մեջ ի՞նչ կա, հա, քնդրեմ, այդ նույն բանն է, որ այսօր Մեծ Բրիտանիան հայտարարի, որ նահանգները իր անկախտելի մասն են, չէ՞ որ նա գրավել է ժամանակին, եղել է իր գաղութը, հիմա ի՞նչ ենք անում, վերադարձնում ենք, ասում ենք, ի՞նչ նահանգներ, ի՞նչ Բայդեն, այնակա Բրիտանիան ու դու իր մասն ես, նույնը իրենք են անում, ի՞նչ է նշանակում սովետական, չէ, սովետական ժամանակ Արցախը կարգավիճակ չի ունեցել, այսինքն այսօրվա լինի դա Շարլ Միշելը, լինի Ժոզեփ Բորելը, լինի մնացած Ուրսուլա եւ այլոք, նրանք ավելին են վարություն անում, քան Ստալինը ժամանակին իրան հա քննադատում էին, հիմա Ստալինին կներեք, ինչ պետք է, Ստալինը պնդել է, որ պետք է կարգավիճակ, հենց Ստալինն է պնդել, որ պետք է կարգավիճակ, հիմա այս Եվրոպան, այսպես ասած կոչված, ինքը կներեք, իրեն անտարբեր է թե Ադրբեջանը, թե
Հայաստանը, թե հայերը, թե Արցախը հայերը։ Իրենց հետաքրքիր է երկու բան։ Մեկը Ռուսաստանը դուրս գա տարածաշրջանից, երկրորդը Իրանը հնարավորինս չափ թուլացվի եւ չկարողանա մրցել Թուրքիայի հետ։ Էդքան Ալավերդյան, իսկ այս ակցիաները նաեւ Արցախում ընթացող ակցիաների, այսպես ասած, շրջանակում են համատեքստում։ Կոնկրետ ինչ ակնկալիքներ են ձևակերպված այսօր ակցիայի։ Ես չգիտեմ, այնտեղ ես ընթերցեմ այնտեղ, ես կարծում եմ, որ մենք եղել ենք հոկտեմբերին մի խմբով Արցախում եւ նույնն են պնդել։ Արցախը որպես պետություն չճանաչված ունի մասնակի միջազգային իրավական սուբյեկտություն։ Եվ ինչպես այդպիսին ինքնուրույն կարող է դիմել որևէ մեկ ազգանի, որտեղ ուղակի գրած։ Օրինակ, ՄԱԿ-ի կանոնադրության մեջ 35-րդ հոդված ասում է, անկախ նրանից պետությունը անդամ է ՄԱԿ-ի, թե անդամ չի, նա կարող է դիմել այն դեպքում, երբ իրեն վտանգ է ներկայացնում։ Ես կարծում եմ, որ դա այդ պահն է, մեկ, երկրորդը։ Այստեղ UNICEF կա, երեխաների պաշտպանության, այսպես emergency, շտաբ օգնության հիմնադրամ կա։ Բա ուր եք, այդ 30,000-ը երեխա չի։ Մենք պահանջում ենք, որ UNICEF-ը անմիջապես սկսի աշխատել երեխաների հարցով, որոնք որ գտնվում են այսպես ասած շրջափակման մեջ։ Դա շրջափակում չէ, դա ցեղասպանական մեթոդ է, այն է։ Այդ համապատասխան կոնվենցիայի երկրորդ հոդվածի երրորդ ենթակետը ասում է՝ ստեղծել միտումնավոր ստեղծումը մի մարդկային խմբի համար այնպիսի պայմաններ, որոնք դարձնում են անհնարին իրեն այդտեղ բնակվելը, դա էլ է ցեղասպանություն։ Ավելին, ոչ միայն ցեղասպանությունն է պատժելի այդ նույն կոնվենցիայի երրորդ հոդվածը, այլ եւ փորձը ցեղասպանության։ Մեզ այսօր ասում են, արդեն ցեղասպանությունը մարդիկ այնտեղ կանգնած։ Այո, դա փորձ է։ Փորձը նույնչափ պատժելի է, ինչպես եւ ցեղասպանությունը։ Այդպես չէ, այդ խելոքները, որոնք չա ցեղասպանությունը իրականացում վերջանում է, նոր արդեն պատժամիջոց է վրա հասնում, անգամ կոչերը, անգամ լրացյալ մասնակցությունը։ Այսօր ես մեղադրում եմ ՄԱԿ-ի բոլոր համապատասխան UNICEF-ը, UNESCO-ը, ՍՆԴ-ի եւ գյուղատնտեսության հարցերով կոմիտեն է, երրորդ կոմիտեն է, որը պետք է զբաղվի հումանիտար հարցերով, սոցիալական հարցերով, այդ թվում մարդու իրավունքներ եւ այդ թվում ինքնորոշման իրավունքով։ Ես պահանջում եմ ՄԱԿ-ից, որ դա դրանով զբաղվի, այդքան բան, խնդրի։